Լրիվ ուրիշ բան պիտի մտածի։ Ինձ ասում են, հələ պատկերացրեք, ասենք, հասկանում եք, չէ՞։ Ես երեկ իրիկուն խոսում եմ, հրահանգ եմ տալիս տեղից առավոտ գործողությունը։ Եթե հրահանգ, ժողովուրդ ջան, ես հրահանգը ստեղ չեմ տվել։ Ես հրահանգը տվել եմ Հանրապետության հրապարակում 2026 թվականի հունիսի 5-ին։ Ինչու եմ այնտեղից տվել, որովհետև ոչ մեկ չի ասում։ Լսի, ոչ մեկ չի ասում։ Պիացցա Գրանդե։ Սպայի տունը պատմամշակութային հուշարձանը քանդել են, տեղը Ռոբերտ Քոչարյանի, Լևոն Քոչարյանի եւ Սեդրակ Քոչարյանի սեփականությունն է։ Ոնց։ Play City, թենիսի մանկապատանեկան կենտրոնը վերցրել են մարդիկ, դարձել են իրանց համար օրանժ։ Toyota Երևան, մի հատ մի կողմից, եթե ես ճիշտ հասկացա, էլի բանը, Ռուբինյանի հետ ենք նայում, եթե ես ճիշտ հասկացա, մի հատ հողով են, հողն են տվել, մի հատ էլ գնացել են, փայ են մտել Toyota Երևանի մեջ։ Պարոնյան 8 շենքի տեղը հին շենք ա եղել, այդ վերցրել են կոպեկներով։ Կապուտակ Սևան, ես Կոնգրես հյուրանոցը, չգիտեմ սրա մասա թե չէ, Կասկադում 2 հեկտար հողամաս։ Ժողովուրդ ջան, ես ձեզ հարց եմ տալիս։ Նախ երկու հարցադրում կա։ Ես 8 տարի վարչապետ եմ Հայաստանի Հանրապետության։ Ես ինչի Կասկադում հող չունեմ, ժողովուրդ։ Ինչի Կասկադում ես հող չունեմ։ Ինչի Սևանի ափին հանգստյան տուն չունեմ։ Ինչի հյուրանոց չունեմ։ Ինչի 1 միլիարդ 740 դրամ չունեմ։ Այսինքն բան եմ, ես այսօր առավոտ խոսում ենք գործընկերների հետ, այսինքն ինչ, ես միամիտ եմ, հա։ Իրանք Շուստրի ուժեղ տղեկն են, հայրենասեր, ես էլ միամիտն եմ։ Հիմա էլ ասում են, ճիշտ հարց հնչեց, ասում է 8 տարի, ինչի՞ է 8 տարի հետո։ Բա ես էլ եմ այդ նույն հարցը տալիս։ Ասում եմ, ինչի՞ է 8 տարի հետո, 8 տարի ինչո՞վ, այս փաստերից որևէ մեկը նոր է։ Ինչի՞ է 8 տարի հետո, ես եմ, բայց ինչի՞ եմ Հանրապետության հրապարակից ասել։ Ասել եմ այն պատճառով, որով մի պարզ պատճառով, որովհետև լինելով իշխանություն, ամեն օր կռիվ ենք տվել այդ մաֆիայի դեմ։ Այդ սեփականությունը ինչի՞ է Ռոբերտ Քոչարյանինը եւ մյուսներինը։ Որովհետև ասում եմ, ում ուզեցել են առել են, ում ուզեցել են ծախել են։ Եվ գիտեք ինչ քաղաքական նարատիվով, էսա մյուս շաբաթ սրանք գնում են, էսա մյուս ուրբաթ սրանք գնում են, էսա բան, էսա սենց առնելու, էսա ընդես դաբրոկա, ընդես դաբրոկա։ Եվ այդ բանում դատաիրավական համակարգում էլ մի մասսա կա, չէ, որ նայում այսօր առավոտը, մերոնք էսա գալու են։ Էսա ասել էի ձերոնք ինչ են անելու։ Գալու են, բայց 8 տարի ինչի ես պիտի 30,000 մարդու ներկայությամբ այդ խնդիրը դնեմ, ինչի եմ այդ օրը ասել, որ ասել եմ ժողովուրդ, էս իմ պլանն է, եթե համաձայն եք, գնացեք քվեարկեք։ Եվ պետությունը, որը Հայաստանի Հանրապետության ժողովրդի իշխանության ներքո է, պարտավոր է ժողովրդի կամքը կատարել։ Այո, պիտի նստեն։ Այո, սաղ ունեցվածքը, ես ասում եմ, Ծառուկյան Գագիկը պիտի հայտարարություն անի, ասեն ինչ էիք անում, ասում, որ թոշակը պիտի նվազագույն սպառողական զամբյուղի չափ ըլնի։ Բա երբ է թոշակը բարձրանալու, Քոչարյան Ռոբերտն էլ պիտի ասի դա։ Իրանք էլ պիտի ասեն, իրանք պիտի փող չունենան, որ ընտրակաշառք էլ բաժանեն, եւ դա այն քաղաքական հանձնառությունն է։ Եվ այն պետությունը, որը սա չի անի, չի կարա չանի, որովհետև սա արդեն իմ ասածը չի, սա Հայաստանի Հանրապետության ժողովրդի ասածն է, դե փորձի մեկը չանի։ Դե փորձի մեկը չանի։ Պրծել ա ձեր մաֆիայի ժամանակները, որ ում ուզենաք առնեք, ում ուզենաք ծախեք։ Պրծել ա։ Ասում է սահմանադրականն, ասում է դատական համակարգը անկախ է։ Ումից է անկախ դատական համակարգը։ Իրանք մտածել են, թե դատական համակարգը ժողովրդից է անկախ եւ մաֆիոզների հետ պետքա գրփեն Հայաստանի Հանրապետության ժողովուրդ։ Ղալաթ եք արել, գլուխներդ պատին եք տվել։ Հնազանդ ժողովրդի կամքը կկատարեք։ Հնազանդ։ 8 տարի, բա էս չգիտեին, ովքեր էին, չգիտեին էս բանի, Կասկադի պատմությունը չգիտեին, ինչի են էս գործերը դարակներուն, ես որևէ մեկին ասել եմ, որ բան արեք, կամ կանգնացրեք, կամ էս արեք, կամ էն արեք, բա ժողովուրդն էլ ասում է, երևի սա էլ դե մտածում է, ասում է, դե նրան, դե էտա նորմալ է, այս կարգավիճակում էտա գործը, նրան ձեռ չտանք, որ մենք էլ կանենք։ Սա ուղերձ է նաև մեզ, ժողովուրդ ջան։ Սա ուղերձ է նաև ինձ։ Սա ուղերձ է նաև իմ բարեկամներին, իմ հարազատներին, իմ ընկերներին, իմ շրջապատին, բոլորին։ Ով մտածում է, թե մենք իշխանություն ենք, նշանակում է մենք կարանք Կոնգրես հյուրանոցը։ Սա ուղերձ է բոլորին։ Ընկեր, բարեկամ, ով ուզում է լինի։ Ժողովրդից տարած ամեն ինչը, այո, մտնելու ենք, քանդելու ենք, վերցնելու ենք, վերադարձնելու ենք, կոպեկ, կոպեկ, հատիկ, հատիկ, անկախ նրանից ում ընկերն է, ում բարեկամն է եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես հույս ունեմ, որ այդպիսի դեպքերի չենք հանդիսանա, բայց այն եմ ասում, բանի դեպքը դրա մասին է։ Հովիկ Աղազարյանի դեպքը դրա մասին է։ Այսինքն ինչ, մենք մեր եւ ուրիշների կաշառակեր ունենք, մենք մեզ պետք չի լոյալ կաշառակեր։ Մենք պարտավորություն ունենք այս ժողովրդի առաջ եւ այդ պարտավորությունը պետք է կատարենք։ Աղվան Վարդանին ասում է, Քոչարյանը լավ է կառավարել։ Հա, ես վատ եմ կառավարում, որովհետեւ ասում եմ հյուրանոց չունեմ, միլիոններ չունեմ, ոչ մի բան չունեմ։ Բայց ունեմ մանդատ, ունեմ լեգիտիմություն, ասել եմ կզցնելու եմ, ուրեմն կզցնելու եմ։ Բառից դե յուրե իմաստով։ Մի հատ էլ ասում են, բանը, ասում են Քոչարյանի բնակարան են մուտք գործել։ Այսօր իրավապահներից հետաքրքրվում են, ասում են 54 հասցեում խուզարկություն է։ Քոչարյանը 54 բնակարան ունի։ Մեկ էլ ասում են երեխեքը, որ մեկ էլ երեխեքին, Ժորժ ջան, այսօր քրեակատարողական հիմնարկում գտնվող մարդկանց 80%-ը ունի երեխեք։ Էս ինչ մոտեցում է, այսինքն այդ ինչ է նշանակում, էլ երեխեքին բերել բան անել, դեմ անել, որ երեխեքի թիկունքում թաքնվել։ Բա քրեական գործը պետք է խուզար, բա խի ԱԱԾ-ն գնացել։ Բա ով բանին քննիչին է մեկին մենակ ուղարկեն, որ բան անեք, վրա տակ մի հատ էլ գլուխ գովակ, ասեք, տեսաք ինչ ուզեղ տղեք էինք, բան արեցինք, չթողեցինք։ Բա պետությունա պետք է աշխատի։ Բա ասել են պետության համը բերանները տա մնալու։ Հենց մի քիչ զգանք, որ հենց մի քիչ զգանք, որ այդ համը բերանները թուլացել է, պետությունը, ժողովրդի պետությունը բերաններից իջնելու է։ Եվ էլ չկմեղանալու տեղ չկա։ Այո, մենք 2018 թվին արել ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն ժողովուրդ, եւ ասել ենք վենդետա չլինելու, ասել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխությունը։ Բա 8 տարի մեկը եկաք ասի, ընկերներ, էս թալանել ենք, դուք էլ օրենքով հնարավորություն եք տվել, որ 25%-ը մնա մեզ, այն մնացածը վերադարձվի։ Մեկը եկել է տենց բան ասել։ Նայում են, հոխորտում են, չգիտեմ, գնում են հարավներում, հյուսիսներում, բաներում, դաբրոներ են նայ, նրանց էլ բանը թևերի տակն են տալիս, ասում են գնացեք, դավայ, ոչ մի խնդիր չունեք, էսա հավաքվում են, կառավարության նիստեր են անում, բան են անում եւ այլն եւ այլն։ Այն օր պատահական աչքովս ընկա, գրել է Նարեկ Կարապետյանը, Հոպար ջան, ծնունդդ շնորհավոր, այլևս Հոպար ջան, այլ պարոն վարչապետ չի։ Բա ինչի՞ չեք գրել, պարոն վարչապետ, ծնունդդ շնորհավոր, բա ինչի՞ չեք գրել։ Բա գրի, բա գրի։ Ահա, գրի ամեն օր, ամեն օր։ Ամեն օր տենց էլի նկարվեք, ռիլ սարքեք, գցեք, նենց, էլի ասեք, պարոն վարչապետ, մենք առաջարկում ենք, ինքն է ասի, այո, ես պաշտպանում եմ այդ առաջարկությունը։ Ու տենց ամեն օր նկարվեք, գցեք։ Ասում են մարտի 1-ի գործը բաց, մարտի 1-ի գործը բացահայտված է։ Հայաստանի իրավապահ համակարգը մաֆիոս ազդեցությունների պատճառով չի տալիս դրա գնահատականը։ Քրեական գործում մարտի 1-ի մի դրվագ չկա, որը բացահայտված չի։ Սպանությունների պահը, այդ ամեն ինչով պետք է գնաս, որ բացահայտի։ Պարզ է, որ սպանությունների հրահանգը տվել է Ռոբերտ Քոչարյանը։ Ոնց են բերել բաները ֆորմեկը, Ղարաբաղից ոնց են բերել, ոնց են օլիգարխներին տարեբաժանել, որ օլիգարխը որտեղ է, ամբողջը բացահայտված է։ Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը կամք չի ունեցել, որովհետև անկախ է կառավարությունից։ Մենք այդ էթիկան պահել ենք անկախ է կառավարությունից, եւ քանի որ կառավարությունից անկախ է, կարա օլիգարխներից նախկին ինչքան փող ասես առնի, հետաձգի։ Գագիկ Խաչատրյանի դատավարության հետ ինչ եղավ։ Դատավոր այնքան դատը ձգեց, մինչև թոշակի գնաց։ Հա։ Ու համոզված եղեք, միայն պետության թոշակի հույսին չի հիմա նա։ Ես վստահ եմ, ինչ որ մի բան ինձ հուշում է։ Ինքն ա եղել փաստաբանը։ Ինձ էլ ասում են, Արցախը եւ արցախցիներին չեն սիրում։ Արցախը իրանց համար եղել է ընդամենը փող քերելու միջոց։ Փող քերելու միջոց։ Հայաստանում Ղարաբաղի ժողովրդին դե պատանդ են պահել, Հայաստանի ժողովրդին էստեղ են պատանդ պահել եւ թալնել են, այնտեղ էլ են թալնել, ստեղ էլ են թալնել։ Ընդ որում էսա ամբողջ խմբավորումը եւ նախկին ու ճիշտ են անում, որ երեսով են տալիս, որ հոկտեմբերի 27-ը բացահայտված չի։ Ճիշտ են անում։ Ճիշտ են անում։ Բա, այսինքն ինչ, ես, հա, մենք ընդունել ենք այդ բանը, որ անկախ է դատական համակարգը, դատաիրավական համակարգն էլ անկախ է։ Չեմ գնացել ես ոչ մի քրեական գործի մեջ չեմ մտել, ոչ քննել եմ, ոչ ես եմ արել, ոչ են եմ արել, բայց ամեն ինչ չափ ու սահման ունի։ Անկախ է ժողովրդից ու պետությունից էլ է անկախ։ Էս ինչ ձև ընդհանրապես։ Դե էլ այդ մյուս բաների մասին գալիս են ստեղից ասում են անիֆը, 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 այդ բառը դուք որտեղից եք լսել։ Պետական վերահսկողական ծառայությունն է այդ հարցի վերաբերյալ իրավապահներին տվել հաղորդում։ Եվ իմիջիայլոց շատ հետաքրքիր էր։ Բանը ափսոս մի քիչ բան եղավ, շուտ եղավ հետախուզումը, որտեվ համոզված եմ, որ եթե մի քիչ ձգվեր, անիֆի տնօրենը այստեղ մի տեղ այդ արանքներում նստած էր։ Որովհետև արդեն հայտարարել էր, որ չգիտեմ, ապիկար իշխանությունը, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ստեղ ինչքան հասկացա, լիքը տենց մարդ կա, որ բան է։ Մարդուն ընտրել եք մարդու իրավունքների։